մասմա ես քալբաջար եմ, մեկ մասմա սարերն եմ, ասել գիրքը հետն է տարելիք սարերը, ես ոտենց գիրքը վերցրին ու իրանց գործերը արի։ Իրանք տանտեր դարան, մենք դուրս է մնացին, ես ոչ մեկի տունը չեմ ուզում, իմ տարածքը մեկ չորորդ մասը տվեք, ինձ հերիքա։ Այկան քնեցին տեղ համոթ հասել, կեղտոր ոտքերով դիտավորյալ, հոտ էին գծում, որ ես մարդիկ դուրս կան է տանից գնա։ Հարցակվել էին փաստաբանի վրա, դուրս գծի դրանց, դա իմ քրոշ տունն է, իր տեղոր տունը։ Ես կհասնեմ իմ նպատակին, ես որ թարգը իմն ա լինելու, դե կտեսնես։ Լորվա մարզի բնակիչներ Խաչիկը, Վաճիկը, Հրաչիկը չեն կարողանում կիսել իրեն ժառանգների հետ մեկտեղ հայրական տունը, ինչու պատասխաններ կիմանանք այսօր երեկոյան 20:30-ին կիսաբաց լուսամուտներից ներս։ Բաց չթողնեք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն ATV-ի եթերում։